Լույս հիմնադրամով գնացածների 80%-ը չի եկել։ Իմ քայլը հիմնադրամով գնացածների 40% հետ չի եկել։ Ես միանշանակ համոզված եմ։ Կներեք, էլի, եկեք գնանք գույքագրենք մեր լավ կանխավարկածով արած մեր ծրագրերը։ Եկեք գնանք միկրոբիզնեսից սկսած, մի հատ գույքագրենք, տենանք ինչ ա դառել։ Մենք ինչ ենք արել, ուզեցել ենք մարդկանց լավություն անենք, որ լավ պայմաններում աշխատեն եւ պետությանը ներդրում անեն, միլիարդանոց, նու, չափազանցնում եմ, բայց որ արժի ծավալը չափազանցության, կտրտել 25 կտոր են դարձրել, որ իրանք ելնեն միկրոբիզնես։ Մենք չենք կարող այս պրակտիկա։ Ես չեմ հիշում, որ սենց բանով, տենց ժպիտով ոգևորված մեր արած որևէ ծրագիր իր նպատակին ծառայի։ Ցեցը գցում եմ մեջ, հենց առաջ, հենց էս դալիճից դուրս է գալիս, ցեցը ընկնում ու սկսում են քրքրել։ Ես համաձայն չեմ այդ տրամաբանությանը։ Համաձայն չեմ։ Ոչ, թող ներդրում են անում, թող երկարաժամկետ ներդրում անեն։ Ես համաձայն չեմ, որ մի հատ էլ բանից արտագաղթի ֆինանսավորման մի հատ էլ լրացուցիչ մեխանիզմ մենք ստեղծենք։